Սկսնական շրջան խաչ խորհրդանիշներ ինչին մահվան չարչարանքին Քրիստոսի առաջ ռոմայցիները անոնք որ չար էին, անոնք որ ոչրակոծ էին, հող էին, մարդասպան էին, իրենց խաչեին որպես պատիժ. Եվ Քրիստոսը երբ Հիսուս խաչվեցավ, խաչը դարձավ փրկության խորհրդանիշ. Խաչը ամբողջովին դարձավ թեմա, դարձավ երեսմա ժողովրդի մեջ. Եվ դարձավ հաղթանակի և բարձրանքի նշան. Եվ խաչակնքելը ընդհանրական եկեղեցու հնավանդ հին արդարային դելու սևերին մեր նոր քրիստոնյաները Հիսուսի ժամանակ, որ Հիսուս խաչվեցավ առաջին առավ, իր աշակերտները առաքյալները սկսան դարաձել քրիստոնեությունը համայն աշխարհի մեջ, զույգ-զույգ ելան ոգի և կացին և տարածեցին քրիստոնեությունը, խաչակնքել իրենց հետ դարին և սորվեցուցին այդ նոր քրիստոնյա ազատակներում, որ խաչ անելը մեկ կողմեն նշանն են իրենց հավատքին, իրենց քրիստոնեությանը։ Եվ որ քրիստոնյաներում մոտը սկիզբ արածել թերևս ինչպես ասի առաքյալներում ժառանգել։ Հավատացյալը խաչակնքել եկեղեցու և որ ադելները արարողություններում ընթացքին քահանայրը բանարակիչ քահանը, երբ քաղաղություն ունա, խաչ կհանենք, սրբանկարներում թիմաց խաչ կհանենք, մոմ վարելու այդ խաչ կհանենք, տեսեք, քանի անգամ բանարակի ընթացքին և եկեղեցու կյանքի ընթացքին մենք խաչ հանելու սովորություն ունենք։ Եվ երբ խաչակնքենք, կնշանակե, թե մեր ամբողջ մարմինը, մեր ամբողջ սիրտը, հոգին Սուրբ խաչի նշանովը կգտնենք։ Մենք օդի մեջ խաչ չենք հանել, այսպես բաներ չենք հանել, խաչ կհանել, չենք հանել։ Այ, մենք երբ որ խաչ կհանենք, մեր ամբողջ մարմինը կգտնենք Աստծո նշանով։ Մեր մարմինը, հոգին, միտքը, ամբողջությունը կգտնենք խաչի նշանով, որպեսզի չարը չկարենա մեր վրա հարձակել, չկարենա մեզ ընջել, նեղել կամ վնասել։ Խաչանելը զենք է, զորություն է, նշանը չէ բաց, որ կհանեին առաջ, որ ինքնաշարժը նստինք և ուղին դեպի գործի կամ դպրոց, այլ խաչանելը մեզի հիշեցնե, որ մենք Քրիստոս ունենք, մենք այդ խաչի նշանով մեր օրը կանցնենք, բաշխանդին խաչով։ Նաև խաչակնքելով կհայտարարենք մեր քրիստոնեական հավատքը ու կթավանիք ամենասուրբ երովությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Եվ այդ է նշանը, որ մեզ կդարդերը բոլոր ուրիշ հավատքները, ուրիշ այլասները քրիստոնյան լավը զորություն կդարդես։ Եվ այդ խաչակնքելը մեզի այդ ասենք tangible, նյութական բանն է, որ մեզ ցույց տա, որ մենք քրիստոնյա ենք։ Մեր հավատքը, մեր աղոթքը անտեսանելի է, բայց տեսանելի խաչանելը, հոմբարելը, ադիգա նշաններն են մեր քրիստոնյա լավը։ Վստահ եմ բոլորդ գիտեք ինչպես խաչ կգտնանք, խաչակնքելու ցերը գիտեք, աջ ցերքի առաջին երեք մատիտները ուտամատ, ծուծամատ և միջնեմատ միասին դարնենք երողթություն և խաչ այդպես կգնգենք մեր մարմինը։ Ոչ թե օդի մեջ այսպես, կամ ոչ թե մեկ մատով, այլ երեք մատով մատելով, Հայր, Օդի, Սուրբ Հոգի երողթությունն է, որ կգնգենք ես խաչի նշանով, միացնենք և խորհրդանշի ամենասուրբ երողությունը։ Իսկ մյուս երկու մատները, մատնեմատ և ջրույթ մատը, ավգի մեջ որ ծալվի, այսպես չենք անել խաչ, չէ, այլ մեր երկու մատները ավգի մեջ կթրվի երողությունը, և այս երկու մատները խորհրդանշի Քրիստոսի մեջ կատարյալ Աստծո և կատարյալ մարդու անհաժան միավորումը,
միությունը, սուպերիորությունը, մարդ և որդի միացումը, ամբողջությունն է խաչքարելու։ Սա հիմա մենք, որ գիտենք այլևս խաչքարելու ինչ նպատակ ունի, ինչ է իմաստը, այլևս վստահ ենք, որ խաչը ճիշտ ձևով խաչակենք է։ Եվ ամեն անգամ պետք է գիտնանք, որ խաչքարելը բարձ դնել և ելել չէ, այլ պետք է օրենքով լսենք, խաչը հանենք, Սուրբ երկրորդության անունը պետք է լսենք, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, ամեն, որովհետև թե ձևը որ դնենք, թե խոսքն ար պետք է լսենք, թե աղոթքն ար պետք է ենենք, թե գործն ար պետք է մեր համար ինչի կարելի, այլ մեր գործն ար ցույց պետք է տան, հետևաբար մեր գործը ցույց տալով և մեր հավատքը լսելով ամբողջություն կգազնի։ Ինչու համար, ասենք շատ գեղեցիկ է, խաչակնկելու ձև ինչպես կբացատրվի։ Մենք և օրթոդոքս եկեղեցիները, եթե նկատած եք, խաչակնկելը նույն ձևը կհանենք, բայց մենք դարբերություն։ Մենք հայերս առաքելական եկեղեցին խաչը կհանենք, ճակատը, օրինակ իշնե, ցախ ուսը, աշխուսը և կացիալ մեր գործիքները։ Օրթոդոքս եկեղեցիները, հույները, ռուսերը, նորեն խաչ կհանեն, այդ ճակատ գործք, աչ, ցախ, գործք։ Մեծ դարբերություն չի գալիս դա աստվածաբանական տարբերություն, բայց մեր հոգևոր հայերեն ինչպես են բացատրել մեզ, թե ինչու համար մենք ցախել աչ, ճակատ, օրի, ցախ, աչ և գործք։ Ուրեմն, բացատրությունը այս է, Հիսուս Աստված երկինքեն ճակատեն երկինքի չավ, դրսկավանդար, մարդուց քարոզեց, փոլորին քարոզեց, և ապա իրեն համադացողները սատանային քերութենեն, չարողները թեպի Աստուծո աջ կողմը դարավ, և իր թագավորության մեջ հերավ աջ կողմը, Եվ ամեն սրդին վրա պերա, որ նշանակ է, թե արդարները Հիսուսի սրդին մեջ ընկնային։ Ինչ կեղեցիկ բացատրություն է, որ Հիսուս երկինքեն տրախտեն հեղինեն եկավ, բոլոր մարդոց մեջ, մեղավոր և թե անմեղներու մեջ տարածեց կարոզեց, ապա չարուկները դարավ որոքով և իր սրդին մեջ ընկնագեց Հեղեցիք։ Եվ հետաքրքրական գիտելիքներ կան, որ ուզեմ քանի մահագրցեզ բաժնել, որ հայ եկեղեցու աստվածաբան մեծ հայրենել Գրիգոր Տաթևացին, հետևյալ բացատրությունը կուտա խաչելության մասին, որ Հիսուս խաչին վրա խաչված էր։ Խաչին վրա Հիսուսի քլուխ ունարեցնելը կխորհրդանշե Աստված և մարդ հաշտություն։ Եսեք, ինչ կեղեցի պարձատություններ նա, որ եթե լավ նային, խորը նային, մեզի պարձատրելին պաներն ան, սորվեցնելին պաներն ան։ Հիսուս խաչի վրա գնուխ խոնարեցնել է կխորհրդանշի Աստված և մարդ մինչև հաշտություն։ Ցերկերուն աճուցավ տարածելը Հիսուսի ունեցած անսահման սերն է մարդոց նկատմամբ։ Գողեն խծվիլը մեր փրկության համար Հիսուսի սուրբ քին վճարելն է։ Վիրավոր գողեն չուրի և արյան պխումը, մարդկության մաքրվիլը և սրբվիլն է Հիսուսի գեներալ և սուրբ արյունով։ Մարդինին մերկացումը մեզ կթելաթվե հաց սրդով և անգերծ ոստովանությամբ կանգնիլ Աստծո դիմաց։ Եվ գլխուն վրա հշե բսակը հարավորումը հոր Աստծո թագավորության մեջ չարչարանքը հետևաբար, որ մեզ քրիստոնյաներ, որ չարչարվին, հաղթական մեզ, հաղթության, հաղթանակի կտանի։ Հետևաբար, մենք կասկ սորվինք, թե նույնիսկ եթե խաչվինք մեր հասկացողության։ Այս օրը ինձ համար լավ չէ, Աստված չէ, աքսիան ունեցան
հարված ունեցան, կամ բամնի են, հիվանդացան, մեր խաչ գրեցին, այդ խաչ գրելը մեզի մետ չէ ծում միջեց, այլ այդ խաչ գրելում ինձ մեջ են, մենք Քրիստոս սորվեցնել ես, որ մենք մեկ է զորանանք և հարաջ երդանք, ոչ թե եսեք, որ բայ այսօր մեջ ես կսաղի, դու նմետ կգենամ, ամբողջ որ դու նմետ կգսնիմ, իմ օրս ձուր կնեց, ոչ, այլ մեկ եսենք, որ ովն է, շնորհակալ եմ, որ թերևս, երբ դուրս ելել էի դուրս, բանը մի բարահեր ինձի, երբ դու ինձի բահեցի այս։ Քերեցին բանդությունը գա իմ աշակերտներուս, երբ եմ ու բացադրեմ, թե գսեն անումներ այլ, ինչու համար չաղություն կեշ բանը բանդահի մանդրոց։ Որինակ, մեկը, որ նոր կործ մանարածել, ընդունվածել, մի երկար և կնություն մի դա, կործին։ Անդու ուշտ կարդինա։ Գերտա ոտում կնստի իկն աշարժը, աշճաշ կարի ոտում։ Բասը կարդե և գերտա կործին դեղը։ Հետը բապար այսպես այսպես թշվախ պանելը բատարին։ Այս նույն անձը այդ օրը կպրգվի աղսկուցվե։ Որով հետև եթե հինք վարիգան առաջ ունեն դուրս ելվեր, նույն ճամպուն ընթացքին մեծ ակսիդանը բատարածել, որ մեր մահացած է ակսիդանի պատճարով, և գրնալ ընդալ որ այդ ակսիդանի մեջ, այն անձը, այդ դղան իր եղար։ Հետև ապար, նույնիսկ եթե թշպախտ մեր հասկացողության, թշպախտ օրն անցնեն, թշվար օրն անցնեն, այդիկա մեզի պետք չէ է լա ետ տարով, տարակուսեր ուրանով, և ումիտ կտարով մեր ավարգի նկատմամ, որով էդև աստված թերևս այդ կործեն կեզի անեց, այդ աշխատանքեն, որպեսի կեզի ավելի պրգե, ավելի մեծ դժվարդնեն ազատեն։ Հետև ապար, խաչադնկելը կիտենք, խաչ անելու ձևը կիտենք, և ինչու համար դա անենք կիտենք։ Անցնում ուրիշ բարեբաշխական սովորությանը, որ հիմա չորս կողմը դեսնեն, հավատացյալների գածեն և մոմ բարածեն։ Ինչ ունի, ինչ իմաստ ունի մոմ բարելը։ Գիտեք, մատիկ կան դարդեր պանել իսեն, սովորություններ ունի, միջին Արաբերքին եկածեն, Հայաստանին եկածեն, ուրիշ երկիրները եկածեն, իրեն սովորությունները կտենեն, բայց պետք է նախ գիտնան, որ հայ արաբերական եկեցին ինչ սովորություն ունի մոմբարելը։ Ես չեմ գիտեր օրինակ, որ գաղտնու մարդիկ, թերևս Հայաստանի մեջ, դարդեր պատկերներ կլայն, դարդեր դեղեր կլայն եկեցվո մեջ, որ հատում մոմը հոմ կպարեին, սուրդիմը պատկերին դա կանում մոմ կպարեին։ Այս մենք պետք է գիտնանք, որ եկեղեցվո մեջ, ո՞ր է մեկ անգին, որ ելնան, մոմի դեղերը կան, և դուրսը քավիթի մեջ, ուզած դեղերից գնալ մոմը մարել։ Իմաստ չունի, այսինքն եթե դու հատուկ ուղ կրածեք, այդ դարպետաց, որ պատկերը սխաբատկերին դաղը մոմը մարել։ Այս եկեղեցվո մեջ, ո՞ր է մեկ դեղ, որ մոմ մարել, աստված գնտու։ Եվ ընդհանրական եկեղեցվով բարեբաշխական սովորությունները մին մոմ բարելը է, որ հոգևոր ապրումի և հավատքի տեսանելի և նյութականացած տեսանելի համակորդնակ տեսներ տպնալ հոդարներ արդահայությունը, ինչպես ինչ առաջեցին, աղոտքը, երկերը, անտեսանելի է արդահայությունը, բայց մոմ բարելը, խում ծխելը, խաչանելը, տեսանելի առահայությունն է։ Եվ գխորհրդանշի խավար շրջապատի և անհավատներու լուսավորումը Քրիստոսի լույսով։ Մենք որպես քրիստոնյաներ սիրելին է, այդքան զորավոր ուժ ունին մեր մեջ, մեր աղոտքով մարդ կնան բժշկե, մեր աղոտներով հիվանդություններ կնան հերանալու, մեր մոմ վարելով այդ ասենք անհավատ կամ հերու աստուծո մեր մարդոց սիրտերը կնան լուսավորել, և անոնց համար երբ մոմ կբարեք, աղոտ կբարձրացնեն, այդ մոմին ընդմեջ են լուսավորվի անոնց կողիները, և կպապուկնան անոնց սիրտերը, և կմոտենան աստուծո ըստ հավատոց կոց եղեցի կեզ,
ամեն մարդ իր հավատքով պիտի բարգվի, բայց ոն վարելը եւս այդ տեսանելի արտահայտություն է հավատքի։ Ոն վարելը նաեւ խորհրդանշի աստվածային դրագով մեղքի մոխրացում։ Քրիստոսի լույսով լուսավորվելու, մաքրվելու, մեղքին սրբազատվելու գրագը աստվածաշունչի մեջ շատ մեծ թեմա ունի։ Թե ժխտական, թե դրական, թե լավ և թե քեշ, որովհետև չարը ինչ եղավ Սատանան բռնվեցավ դրական մեջ ինքը։ Բայց մյուս երեսեն հավատացյալը դրական մեջ էր գանցի, որ հավատքը զուգացնի։ Դրական հատկանիշն է, երկու կողմեր դրնան տեսնել։ Բողոսարակյան տեսել է, չէ՞, հավատքը, մեկը հավատքը որ զորացնի, պետք է ցավի անցնի, պետք է հիշտ ունենա, սուրբ ունենա։ Իսուս Քրիստոսի ևս սկսի երանելու մեջ, երանի սկավորնելու, որովհետև Սուրբ Հոգու անսպար մխիտարություն է տեսանա։ Ոսկերիչներ անակորմ ոսկերիչ են մեր մեջ, սուրբ ոսկին ինչպես է զտվի, սորալու գրանի գանցնի, չէ, կհալնի ոսկին, ալոյները դուրս կելեն, դարպետանները դուրս կելեն, եվ գրմնա 24 այարի մապու ոսկի։ Հավատքը նա նույնն է, քրիստոնյային կյանքը նա նույնն է, դժվարությունները գանցնի, դժբախտությունները գանցնի, բոլորիս համար է, հիվանդությունները գանցնի, կորոնան գա, մոտ ալելեն երկա ասպատուզեն, դժվարությունները գանցնի, գրագի գանցնի, այս դուրս կելեն որպես մաքուր և սրխացած։ Երևա, մոն վարելն է, երբ որ մոն վարելն է դրագը անտեսանելի չարությունը կհերացնի։ Մոն վարեցեք լավ ավանդություն, լավ ամեն է դրելու։ Եվ մոմենսը, երբ դրագի մասին խոսինք, անցնիք մյուս նյութը, եվ կարծեմ այսօր վերջացնենք այս երեք կարևոր բանը։ Կալ շաբաթ օրսի Սուրբ Աստվածան նվիրված ժառանգություն ունի, հա՞, կշարունակենք մեր բայրաստանին այս մյուս բարեբաշխական սովորությունները երկու շաբաթ հետ։ Խոսենք խնդարության մասին, խում ծխել, ի՞նչ է խումը։ Երբ որ եկեղեցվո մեջ կահանան սարդավակը պուրվարը բերե խումբ ծխելու համար, նա խոսինք ինչ է պուրվարը, որ հասկնանք թե ինչու համար գործած են և խումբին իմաստը, ազուխին իմաստը ինչ է։ Բոլոր հայկական եկեղեցներու մեջ, հայ առաքելական եկեղեցներու մեջ, այս է պուրվարը։ Պուրվարը գլորակ ամանն է, վրան ընդհանրապես այսպես կապարիչն կա, որում երեք շղթաներ կախված, մեջտեղնա մեկ կա, որ այս կապարիչը վերմար եղել է, որ կահանան թյուրիմը խումբը դնե մեջը, որ չի կապի հետիները չի ծածնի չայինի կողերը, և միացած է վերը բրնիչով։ Այս է պուրվարը և վրան դասնիերու հատ ճաճան զանգակներ կան։ Այս բզիկ զանգակները ընդհանրապես 12 հատ են։ Ինչու համար։ Այս խնգամանի բարի բաժինը աշխարհը խորհրդանիշ է։ Կներկայացնե աշխարհը, երկրախումբը, կապարիչը, թրախտը, որում կապված են երեք շղթաներ, երորդությունը, հայր որդի, Սուրբ Հոգի, որպես մեկ աստված կապված ամեն դիեզերքի վրա իշխող։ 12 օժոժները կամ ծանրակները, 12 առաքյալներն են, որոնք երբ կահանան կամ սակավակը ընդարձի է, ցայմը գելել է քարոզելու առաքելության աշակերտներում ամբողջ համայն աշխարհին։ Այս է պուրվարի իմաստը։ Եվ պուրվարի մեջ ինչ կծելու է։ Ածուխ և վրանխումբը։ Ածուխը, երբ որ վարի,
Հայ եկեղեցու ծիսագադարության եւ բադարակի ընթացքին գործածող խումբը, որ պատրաստված դնա հոդավետ ծարերը, գիտեք ինչպես պատրաստվում խումբը, հորմնի քահանայի կողմեն եւ այդ կերպով գործածվի մարդոց վրա խնգարվի, որ աղոտքը որպես խումբին այդ ծուխը վեր ելող աղոտքից վեր բարձրանա հոր Աստծո մոտ. Աձուխը այդ հավատքն է ժողովրդին մարդոց, որ գվարի աշխարհի մեջ, որ բոլորս որ է, մեր հավատքն է, որ գվարի խումբը, օրհնություն ու գուգավրան, մեր աղոտներն են, որ կբարձրանա Հոր Աստված այդ խումբի ծուխին միջոցով. So this is which kelezi e meri yesu amme parada ro gozazi orna asatuze nay yesu spasnelu masin kusi te inche namme mega shots inche mom inche umagal evayle so khandar gela mer arebashadan avantutyan mech qartsen ti mega hin mayinera nanenera mes mayinera ni ishevets libanani mech yem kos ամեն օր չնեկուն է շաբաթը մեկ անգամ ունի մեջ խումբ կմարի։ Եվ շաբաթ օրեն առաջ գիշերվա ժամը 5-ին, երեկոյան ժամը 5-ին առաջ պետք է վարեին, որովհետև ըստ աստվածաբանական օրենքով աստվածաշունչին ժամը 5-ին էլ հաջորդ օրը սո շաբաթ գիշեր ժամը 5-ին անց օրինակ գիրակի գլխային ամս։ Սո ժամը 5-ին առաջ մայրիները խումբ կմարեին և բոլորին վրա խումբը կծխեին, աղոտը կգեին։ Իմաստ ունի։ Հիմա մենք քիչ թե շատ այս երեքշաբթի ընթացքին փորձեցինք խոսել, փորձեցինք հասկանալ, թե ինչ են այս բարեբաշխական ավանդությունները, որ մեր այ հին հայ հոգևոր հայրերը թրած են իր օրինակներում մեջ, որ մենք այսօր ուզեմ նոթերս նայել, որ կարևոր բանը չի մոռնան, որովհետև միշտ այս հարցումները կհարցնեն հավատացյալներ, թե ինչու համար դնեն։ Բոլորը ինչու որ ենք սիրել, մոմ վարել, խում ծխել, խաչ կնքել, կալանկամին մենի խոսինք երկրպակություն, ինչու համար երկրպակել, անդաստան, ինչ անդաստան, դնորդնեք, կերեզմանորդնեք, խաղողոտնեք, ինչ են այս բոլորը, պիտի խոսին։ Եվ ամենում հավատդանի կամ ընդնամները ինչ է, եթե ամենը մերկացնենք, հասկնանք, թե ինչ է, խորքը հավատքն է։ Եթե այս ամեն բան ու խոսեցան, առանց հավատքի են, բարապ դեղի երած կլան, ամեն շողավություն կլան, ծույց տալու, նաև, ես այսին գնեմ, դուն ալի գնեց, ոկե, բայց իտե հավատք չի լալու մեջ այդ գործին, մեր կատարած ուղոր կաներ ամեն ինչ բարավին ինչ։ Սո կալանկամին էր դիկերցի կարսիր էր հոմ բարեք, կիտսեք ինչու համար բարեք, մեր մենչեցյանդը հոգիներուն համար չեն, որ միայն բարեք մոմեր, բարամոմ, այլ չարը հերացնելու մեր կյանքեն, մեր սիրելու կյանքեն, սո նպատակ կա, իմաստ Եվ եկեք սիրելներ, այս նպատակներ ունենալով, հավատ, զորավոր հավատ ունենալով, եկեք Երբևորմյան երկինք միասին, և խնդրենք, որ Աստծո մեր, որ Աստված իր այդ զորավոր բարի գրակը իջեցնեն բոլորիս վրա, որ մաղրե ամեն չարություն հերացնե աշխարհեն, որ բոլորս հասնինք բարի գրակը։
Thank you.
աչքերի պես սահեմ ես ով Տերը, եւ ու պարտունը ցույց տուրես, որպես ուսուն անունիդ, քո ուղի երկարավորի ով Տերը, մենք որպես մոմի լույս, դավադրենք խնդրենք ես սրտեր մեր մեղքերը ով Տերը, այդ մոմը մեր մեջ են բարե, որպեսզի մենք ալ լույս տան բոլոր համայն աշխարհը, թող մեր մեջ երկու տնագիր մեր մեջ ցույց տուր ճանապարհը բոլոր անարագորդները, որոնք այսօր համայն աշխարհի մեջ ճանապարհին ուշ բուրով դեր, որ մեր շրթերեն երբեք ավոտը չբացի, ուշ դուր մեր ոտքերում որ միշտ եկեղեցի ոտքեր, ուշ դուր մեր դեմում ոտքեր, Luis, tu vor niște parinte, hosii de mânațe, cu zavadit Iisus Hristos în anul nou de ace. Amen. Ori ia de lău, ișnurați să vă opoi, e tăi de haotiune de Iisus Hristos, e niți înțeză ta mele